Սեբաստիան ընտանիք է ուզում կազմել, բայց ինչ-որ չի ստացվում։ Մի բան արա օգնի էլի, որ մեր միությունը կարողանա։ Եթե իմ ու Սպարտակեսերն այնքան ուժեղ է, որ մենք չենք կարող բաժանվել, ապա օգնիր մեզ, սովորեցրու միասին երջանիկ լինել։ Գնանք Սպա։ Չէ, որ գնանք։ Ես դեր հայրը կարող է, որ մեզ օրհնի։ Մի վախեցի, պսակադրություն չի անելու։ Մեր երեխունը օրհնելու ու մեզ ընդամեն։ Ծարը չի լսվում։ Դե ինչ ասեմ, սես նայում եմ ես նկարին ու հասկանում եմ, որ ձեզ ասելու բան չունեմ։ Չունես։ Չէ, ու ես տենց էլ չհասկացա, թե ինչ եք ինձտեղ կանչել։ Սկզբից մտածում էի, որ կանչում եք անընդհատ կրկնելու համար, որ ես Բալայան չեմ, իբր դա պարզվեց, բայց դա էլ չեղավ։ Ինձ պետք է, որ դու նայիր ես նկարին, ուշադիր նայիր, ու ասեիր ձեզանից որ մեկնա։ Ես որ չեմ։ Ու Վիտուսի Տանոյի հետ կապված բան չեմ կարող ասեմ, ընդհանրապես նման չի։ Աստորին չճանաչեցիր ես նկարի տարին։ Դե չէ, ինչից եք վերցրել, որ կարող է մեզնից ինչ-որ մեկնա ես նկարի մեջ։ Ազգնաս։ Դե, ինչ ասեմ, ափսոս, որ չկարացի ձեզ օգնեմ։ Կարաս, գնաս, տղա ջան։ Ստամ թե դու կուտես։ Սպո, երբ ենք դուրս գալու։ Լավ, հասկացա։ Աշկից ուզում ես ես գամ քեզ ուտացնեմ, պրոստա անվաճում ես ասես։ Օքեյ, պրոբլեմ չկա։ Խելոք մնամ։ Սանից է խելոք հորը սարվ, դարել եմ հրեշտակ։ Դավել է։ Մի օրում հրեշտակ չեն դառնում, ու հետո էլ ինձ հրեշտակ պետք էլ չի։ Ճիշտ է, կյանքս է։ Ես քեզ եմ պետք, դու էլ ինձ։ Մենք սիրում ենք իրարանը, ոնց որ կանք, չէ՞։ Ոչ։ Դե դու ասա ոչ, ես էլ ասեմ հա։ Ոնչ եմ նորմալ աշճուտ ես, ու կեզ խելոք չպահես, կա գնացող չկա։ Չսպառնաս։ Ազիզ, այս սիստեմաները դու պետք է սիստեմատիկաբար ընդունես, դա քեզ մենակ օգուտ է։ Սա ի՞նչ է օգուտ, աղջի, ես տոպրակով ջուրը լցնում եք մեջս, որ ի՞նչ։ Հանգիստ, հա։ Ազիզ, դու բուշքրոջը մի խանգարի, բայ, ամեն մարդ իր գործում է վարպետ, հասկանում ես։ Հասկացանք էլ, վրա մի տու։ Դու պետք է շատ լուրջ քո բուժումը շարունակես, դու սրանով չես սահմանափակվելու, եղավ։ Հա, եղավ։ Երեխեք դուր են, ինչ որ աչքիս չեն երևում։ Էմիլիս ընկերուհու հետ է, Միշիկս էր իր գործերով։ Պո, Միշիկը գործեր էլ ունի։ Ես արդեն մեկ անգամ փողոքել եմ, բայց ոչ մեկը ականջ չի դրել, ուշադրություն չի դարձրել իմ բողոքին։ Եթե այսպես շարունակվի, ես ավելի բարձր ատյանների կդիմեմ։ Ձեր ասասները անհիմն են, ու եթե դուք հիմնավոր եք,
ձեր ասասները, ապա դրանց հիման վրա մենք օրինական ընթաց կտանք ձեր բողոքին։ Իմ աղջիկը 26 տարի է կորել, անհայտացել է։ Ես տվյալներ ունեմ, որ նրան սպանել են։ Ես նույնիսկ մատնացույց եմ արել իր գերեզմանը։ Ձեր մատնացույց արված գերեզմանում միանգամայն ուրիշ մարդ է թաղված։ Այդ բալայանների վարորդը ինչ ապացույց է դրել ձեր սեղանին, որ դուք համոզված եք, որ այդտեղ իմ աղջիկը չի թաղված։ Թե դա նրանց կարելի է, ինձ չէ, նրանք բալայաններն են։ Արդեն ուրիշ բաներ եք խոսում։ Ստիպում եք։ Ես պահանջում եմ, որ մեկ անգամ ևս ուշադրություն դարձնեք ու քննեք գործը։ Քեզ հիչ լավ չպահեցիր բուժ քրոջ հետ, ազիզ։ Ինչի աղջի, կարողա ձեր մեռը մկցե։ Դու չտեսար դրա դժգոհ դեմքը, ինքը իրա ասել է դառնարյուն, ոնց որ բալայան էր։ Որտեղից էիք հայտայտել դրան։ Ասես բժշկիտ բուժքույրն էր։ Ինչ լավ նորից ասա։ Ասես բժշկիտ բուժքույրն էր։ Բժշկիտ բուժքույրն էր, առ հա։ Ոբշեն վաղվանից մի հատ թազին եք ճարում, չգիտեմ։ Ֆրիկնա։ Որտե՞ս են։ Որտե՞ս երեխեք նոր են։ Երեք կյանք էին տալիս ինձ համար, այսօր երկու-երկու կորել են, մի հատ ճանը զանգում, հարցել են, սաղ եմ, մեռած եմ։ Ասա Ֆրիկ ջան։ Քավ ունենց մատեմ չեմ իմանում ինչ ասել։ Ինչ է եղել այ բալա, այդ բալայանը քեզ նեղացրել է թե վախեցրել է։ Չէ, փաստորան ինքը լրիվ ուրիշ բանի համար էր կանչել իր մոտ։ Ինչի համար։ Դեմս դրես տանոյի փոքր ժամանակվա նկարը ու հարցրես թե մեզնից որ մեկն է նկարում։ Տանոյի նկարը դրան որդից արա։ Ինչ իմանամ քա, որ ես էլ ընդեղից ինչ դուրս եմ եկել, դրա մասին եմ մտածում, բայց չեմ կարում ճոգեմ։ Բա դու ինչ ասիր։ Դե ասի, որ չեմ ճանաչում նկարի երեխուն, ու վсё։ Հավատաց։ Դե չգիտեմ քա, որ մի քանի անգամ հարցրեց ու ասեց, որ ազատ ես, կարաս գնաս։ Ես դրա արա դեպիլ արա Դա ոնց սկսեց տենց մեծ քայլերով առաջ գնալ, չեմ կարողանում հասկանալ։ Քավոր, կարող է դի մի սիրուն օրել կանգնի տանոյի դեմը ու ասի, որ ես քո հերն եմ։ Չի ասի։ Ինչ գիտես։ Արա գիտեմ։ Բոլորից լավ Յուրիկին ես եմ ճանաչում, եթե ասում եմ չի ասի, ուրեմն չի ասի։ Այսինքն կասի, բայց հիմա չէ։ Ոչ էլ մոտ ժամանակներում։ Հետո չգիտեմ, երբ հետո կարողա ասի։ Չգիտեմ, քա, որ ես ամեն դեպքում շատ անհանգիստ եմ տանոյի համար։ Բայց այդ անհանգստությունը աշխատի ցույց չտալ։ Լավ։ Ախ Յուրիկ, ախ Յուրիկ, այդ ոնց է սկսել տենց մեծ քայլերով առաջ գնալ։ Չեմ կարողանում քայլերդ կռահել։ Լավ չի։ Արդյունքում կռվեցիր Լիլիկիթ հետ։ Չէ։ Ուղղակի զզվացրեց այդ իրա մերածուի մասին խոսալով։ Ինչ հանդիպում եք, դրա մասին է խոսում։ Բայց չեք ուզում ամուսնանանք։ Ա, եսին։ Միտեսեք սրտումս վախ կա։ Է, վիճոք դե ինչ վախ, ինչից պտի վախ են աս։ Գոնե ամուսնացի, գոնե մեզանից մեկը երջանի կլնի, ընտանիք կազմի։ Վերջացրիր քավորիդ հետ գործերդ։ Հա։ Այս բաբին ու տավոնում են։ Հելուր պտի բաբին գործի, հա։ Դավոյն էլ տարել է Արմանենց տուն։
Tu ո՞նց ես, դուխի՞ չես պարկում։ Պարկելու ժամանակ չկա, պետք է խոսանք։ Ինչ կա, ո՞նց հասկանում եմ բանը եղել։ Եղել է, բայց դու այնքան մեզ չես վստահում, որ չես անկեղծանում մեզ հետ։ Ինչ տես մինա, ես ոչ մի բանից խաբար չեմ։ Վերջը քոնը արեցիր էլի։ Անալիզ անցնեցիր։ Հա, անալիզ ես անձնեմ։ Ինչի ձեն չես անում, Ֆրիկ։ Ինչ ես իմացել։ Երկու օր առաջ անալիզներից պատասխաններ եկելը։ Տանում մեր ազատության ես այդ կայլին գնացել, հա։ Չէ, ես տենց ուզեցի։ Ինձ պետք էր մեկը միշտ ազատվել այդ բալայաններից ու ազատվեցի։ Ապա ծուսեցիր, որ դու բալայան ես։ Ես բալայան չեմ։ Հա, ես բալայան չեմ, ու շատ էլ ուրախ եմ դրանից։ Այսինքն քավորը մեզ խաբել, հա։ Հա, ու դու էլ ուրախ ես դրա համար։ Ոնց, արա, ուրեմն հերթական անգամ էլի ես շիտեղ դրեց մեզ, հա։ Մի հատ միշտ ապեք քավորի վրա ցեղ շպրտել։ Այն մարդը հետ արելա, որ ինձ պաշտպանի, որովհետև ինձ ազատելու ուրիշ ձև չուներ։ Ֆրիկ, բալայաններին խաբել լավ է արել, բայց մեր հետ թող այդ խաղը չխաղա։ Վիճուկ, սպասի, թող ինքը վաղուց քավորին հասկացել ու ներելա։ Քավորը սխալ բան չերել արել, որ մի հատ ներեի։ Ինքն ինձ ազատելա։ Իսկ բալայանները ո՞նց հավատացին քավորի ստին։ Դե իրականում ապօրինի բալայան կա, քավորն էլ իմացելա ու օգտվել է այդ ամեն ինչից։ Չէ, Ֆրիկ, ստեղ բաներ կա, որ իրար ընդհանրապես չի կտնում։ Թող, Վիճուկ, էլ հարցեր չենք տալիս, էլ չենք խորանում ու քավորին էլ չենք մեղադրում։ Ով ասե, որ մենք քավորին պետք է անմնացորդ հավատանք, այդ իր ասած խոսքերն են իսկ։ Տանո սխալուղությամբ ես գնում։ Լավ, հիմա ինձ լսեք։ Դա ավելի լավ է, որ դու բալայան չես։ Դա ինձ հնարավորություն է տալի, որ ես մինչև վերջ քայլեմ այդ բալայանների վրով։ Դա դրանից առաջ էլ քեզ ոչ մեկ չէր պահում։ Դու լավ գիտես, որ ես էլ հնարավորությանս դեպքում նույնը կանեի։ Դե մենք հիմա դա կանենք։ Ու ես ձևով։ Մենք բալայան Սպարտակի համար փոս պետք է փորենք, ու հենց իրա տարածքում, աշխատելով քավորի օֆիսում, մենք դուրս կգանք իրա դեմ, բայց առանց քավորի իմացության։ Ինչի՞։ Չես վստահում էլի քավորին։ Հարցը չվստահելը չի։ Մենք պետք է կյանք մտնենք, ու պետք է դուրս գանք քավորի փեշի տակից։ Մենք պետք է մերը ունենանք, Ֆրիկ։ Լավ միտ կա, Տանո ջան, բայց վախենամ Ֆրիկի դուրը չի գա։ Ֆրիկը քավորին հարգում է, սիրում է, բայց այդ չի նշանակում, որ մեկը միշտ մնալու է իր թևի տակ։ Ուրեմն մենք մեզանով գնում ենք առաջ։ Քավորի հովանուտակը գտնվելով, մենք քանդում ենք բալայան Սպարտակի համար փոս։ Ու դա նենց ենք անում, որ ինքը փոսի մեջ իմանա դրա մասին։ Հետո արդեն մենք կաճենք ու լիովին դուրս կգանք քավորի թևի տակից։ Հիմա մեր ժամանակն է բալայանների վրով գնալ գալու, հա՞։ Ոնց չգնամ։ Չեմ ուզում, որ գնաս։ Չեմ ուզում, որ բաժանվենք։ Երբ միասին ենք, ոնց որ սավ աշխարհին հիմա լինի։ Մանավանդ ես սորից հետո նենց լավ եմ, ինձ կմն ենց ուրախ եմ, չես պատկերացնի։ Կարևորը, որ դու լավ ես, ես էլ կարող եմ հանգիստ տուն գնալ։ Դու մեզ խաբում կյանքս։ Չես ասում, որ դու էլ չես ուզում գնաս։ Որ գնում ես, քեզ ինչ-որ բաներ ապացուցելու համար ստիպված ես անում դա, չես ասում։ Սպա, մենք երկուսս էլ մեզ ապացուցելու շատ բան ունենք։ Մենակ չասես էլ որ ժամանակը ցույց կտա։ Սպա, գիտես ինչից եմ վախենում։ Որ վաղը կարող է էլ սպա ինչը տեսնեմ։ Կարող է իմ առջև լրիվ ուրիշ մարդ կանգնած լինի։ Բայց քեզ տենց ասում։ Այսօր ամբողջ օրը միասին ենք եղել։ Ես ինձ մի հատ վատման թույլ տվել եմ։ Դժգոհ ես այսօրվա օրից։
Հրաշալի օրեր։ Այն ինչ կա։ Ոտենում ես։ Սրանից հետո ես նենց եմ ուղելու, որ սաղ մեր օրերը հիասքանչ լինեն։ Բազում անգամներ ես դու այդ խոստումները տվել։ Ես վերջինը։ Շատ ես տանջվում, որովհետև ես կոնե խոսում եմ իմ սիրուց, ցույց եմ տալիս, իսկ դու քեզ զսպում ես, որ չխոսաս։ Բաց թող։ Այսօրվա քո խոստովանությունն ամեն ինչ արժեր եկեղեց մոտ, ես գոյ։ Ինչ խոստովանություն։ Որ սիրում ես ես տողուն։ Դու չասիր, որ եկեղեցու դռանը ապել չի կարելի։ Սիրում եմ քեզ։ Ոնց կարելի է ինձ նորից կանչել։ Ես արդեն մի անգամ ձեզ ասել եմ, որ դա մեր ընտանեկան գերեզմանն է։ Եվ տրամաբանական է, որ այդ մարդու աղջիկը չի կարող թաղված լինել մեր ընտանեկան գերեզմանոցում։ Բայց ինքը այդ կարծիքին չի ու պնդում է, եթե մենք օրինական ընթացք չտանք այդ գործին, ապա վերևներում կբողոքի։ Բայց ինչ կարևոր է, թե ինքը որտեղ կբողոքի։ Դրանից արդյունքը չի փոխվում։ Ասել էիք, որ այդտեղ ձեր տատին է թաղված։ Այո, հետո մի բան էլ, պարոն Քդնիչ, չի կարելի հիվանդ մարդու ասասները հիմք ընդունել։ Մենք լավ գիտենք, ինչն ենք հիմք ընդունում։ Դուք մեզ ուղղություն ցույց մի տվեք։ Որտեղից են ընդհանրել, որ այդտեղ իր աղջիկն է թաղված։ Այն կարպիչն է, չի ասել։ Բայց հենց այդ նույն կարպիչն էլ հերքեց այդ փաստը, չհաստատեց։ Զավեն հիվանդ մարդը։ Շատ հնարավոր է, որ ինսուլտ իր հետևանքներն է թողել այդ մարդու տրամաբանության վրա։ Մենք դա դեռ կպարզենք, թե նա ինչ աստիճանի հիվանդ է։ Իսկ մինչ այդ, դուք մեզ պետք է ներկայացնեք ձեր տատի մահվան վկայականը։ Մեզ պետք են փաստաթղթեր, որոնք կապացուցեն, որ այդտեղ ձեր տատին է թաղված։ Հակառակ դեպքում… Ինչ պետք է անեք հակառակ դեպքում։ Հակառակ դեպքում մենք կանենք այն, ինչ կթելադրի օրենքը։ Մեր հանդիպման առաջին օրից ինձ մենակ լավ նվաստացրել ես։ Խաղացել ես թե իմ, թե ընկերներիս կյանքի հետ։ Իսկ ով վադա քեզ թույլ տվել, Անասուն Բալայան։ Ով ասել, որ դու պիտի այդ սաղանես, իսկ ես էլ էշի պես ամեն անգամ աչք փակեմ ու թողնեմ, որ կուլ տաս։ Չէ, նախորդ անգամները չգիտեմ ոնց, բայց ես անգամ ուրիշ է լինելու։ Ես անգամ ես իմ առաջ նպատակ եմ դրել, վերացնել քեզ ու մոռանալ Քավորի աղջկան, կամ էլ հակառակը, մոռանալ իրան, որն ինձ ավելի ուժեղ կդարձնի, հետո նոր զբաղվել քեզնով, չնայած քեզ ծնկի բերելու ամենաուժեղ տարբերակն այդ Քավորի աղջիկն է։ Բայց ես այդքան ստոր չեմ, այդքան էժան չեմ, ես հարգում եմ իմ զգացմունքը, իմ սերը, որ տածում եմ իր հանդեպ։ Ես քո հարցերը ուրիշ ձև կլուծեմ։ Այդ կլինի դանդաղ, բայց շատ էֆեկտիվ, Բալայան Սպարտակ։ Մեր ցանր երկընտրանքի առաջ եմ կանգնել, ես գրեթե համոզված եմ, որ դու ես Բալայանը։ Բայց դեռ հույսս չեմ կտրել, կարող աստված ինձ խղճա և ԴՆԹ-ի պատասխանը դրական չլինի։ Ինչի սուտ հույսեր, սուտ հույսեր եմ ինձ տալիս, եթե այդպես է, ինչ եմ եկել, ինչ եմ անում ես ես հիվանդանոցում։ Իհարկե քեզ մոտ եմ եկել, բայց ինչի, ես էլ չեմ իմանում։ Thank you.
Այստեղ չես, այստեղ էլ էր աստոմա տխարը, պրգեց ինձ կո առաջ կանգնելու խնդրից, մեծ ով է ինձ այս խնդրի առաջ կանգնեցրել, դիհարկե ես ինքս. Սիրարից հեռացնելա պետք, ջեպգիրն ու իր աղջիկը հասցրել են ձեզ թշնամիներ դարձնել, իմ խնդիրն է ձեզ մոռացնել տալ մի միայն գոյության մասին, որտեղի չունեն ամենամեծ ողբերգությունը հարազատ եղբայրների միջև. Բարձրանում վերև, որ խոսես հետը հարցնես։ Մամ, ինչ ա եղել, ինչ եկել եմ, հետս չես խոսում։ Ինչ խոսեմ։ Եթե դու ասելու բան ունես, առանց իմ խոսացնելու կխոսես։ Տեսել ես, թե ոնց ասպան ինձ տուն բերում։ Աղջիկ ջան, դու սպո անունով ընկերուհի էլ ունես։ Լավ, ծաղիկներն էլ էին սպոյից, մամ։ Գիտեմ, հասկացա։ Ես մերակ մի բան չեմ հասկանում, ես քո թշնամին եմ, թե հարազատ մայրդ, որ ինձ չես վստահում։ Մամ, ստեղ վստահելու հարցը չի, ուղղակի ես ինքս էլ չեմ հասկանում, ինչ եմ անում, ինչ եմ ուզում, ու ընդհանրապես ինչ է ինձ հետ կատարվում։ Ինչը չգիտես։ Ինչպես եվ սպասվում էր, նորից Սպարտակիտ հետես, մարդակեր Սպարտակիտ։ Ես սպոյի հետ չեմ, բայց կլինեմ, որովհետև ինչքան փորձում եմ իրան մոռանալ, ատել, չսիրել չի ստացվում։ Ավելի շուտ ինձ թվում է, թե ստացվում է, բայց բավական է մի անգամ տեսնեմ ու ամեն ինչ նորից փոխվում է։ Չէ, քեզ պետք է հիվանդանոց պարկել։ Կամ էլ կարելի է տանը, գիտես, ասենք հոգեբան կանչը, տանը սեանսներ անցկացնել քո հետ։ Մամ, ու դու այդքանից հետո իրան սիրում ես, հա, ու պատրաստ ես իրան ներել, ավելին իրա մոտ վերադառնալու ցանկություն ունես, հա։ Ինչ անեմ, մամ, ես ձեզանից շատ եմ ուզում իրան մոռանամ, բայց ոչ ոք չի կարող պատկերացնել, թե ես ինչ տանջանքների միջով եմ անցնում։ Անկախ իր հարածներից ես իրան սիրում եմ։ Ում ես սիրում։ Նստի, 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 նստի։ Լավ թող գնա։ Դու մի խառնվի։ Այդ որոշելաս Բալայան դեբիլին էլի շանս տալ, հա։ Մեր երեխու պատիժն է այդ Բալայան չեղածը սիրելը։ Էն ինչ արել է դա, դնում ենք մի կողմ ու աչք ենք փակում այդ ամեն ինչի վրա։ Պապ, դուրս գա։ Նստի։ Ինձ վրա կրակեց այդ դեպիլը ու ես հազիվ մահից պրծա։ Երկրորդ անգամ զենք էր պահել վրաս ու հաստատ կսպաներ, եթե դու չչոքեիր ու կյանք չխնդրեիր ինձ համար։ Էն երեխունը տենց կես մարդ սարքեց, կծեց հիվանդանոց։ Քեզ հետ վարվումը ոնց որ իր սեփական ապրանքի հետ։ Ու այդքանից հետո դու դեռ ուզում ես միանալ իրա։ Ինքը մեղք չունի։ Լուրջ եմ ասում, ինքը մեղք չունի, որտև ինքը իր զգացմունքների ձեռը գերի է ընկել։
Իսկ այն այլանդակը գիտի ոնց անի, որ մեր երեխուն նորից Իրանով անի։ Դու քեզ կհարգես, մենակ անկեղծ, եթե այդքանից հետո դրան նորից ընդունես, ապրես հետը, ընտանիք կազմես։ Ինչ ես խոսում, Այբալամ, ինչ ես խոսում, ընտանիք կազմել, նա ուր ընտանիք կազմել նուր, նա հեռու է ընտանիքի հայր լինելուց։ Եթե դու այդ Բալայան դեպիլին ընդունես, ուրեմն ես կդադարեմ ինձ հարգել, որովհետև քեզ պես անթասի բաղջիկ եմ մեծացրել ու կհարգեմ իրան։ Ինչ այդքան կոպիտ խոսեցիր, սիրտս կտոր կտոր արել, մեղք։ Ժամանակնա որ աղջիկը վերջապես հասկանա, որ այդ Բալայան դեպիլը կկործանի իրան։ Սպո, ինչի ես ինձ հետ ապնդում, ինչի ես ամեն անգամ հայտնվում ու ստիպում, որ քո կողքին երջանիկ լինեմ, եթե այստեղ տանը պիտի այդ երջանկությունը չքվի, երբ ընտանիքս երեսովս տակո ասացները, նրանք ինչ ասում են ճիշտ են ասում։ Ես ինքնասիրություն չունեմ, եթե շարունակում եմ քեզ հետ լինել ու ինձ քո կողքին երջանիկ զգալ։ Մամ ջան, ո՞նց ես։ Ո՞նց տեսնում եմ, դու լավ ես, ես էլ եմ լավ։ Լավ ո՞նա, մամա ջան, ես շատ, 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 շատ լավ եմ, ցանից լավ չեմ կարալի, նա չուտ խմեմ, էլ։ Այ, ապրես մերս։ Պատկերացնում եմ, ինչից դու այդքան երջանիկ կարող ես լինել, բայց դժվարանում եմ հավատալ, գիտես։ Հավատա, մամա ջան, հաստատ հավատա։ Հաշտվեցիք։ Դե ոնց ասեմ, ճամփին ենք, հասել ենք խաչմերու կարմիրը, տվես, բացի կետը։ Քանի օրով։ Լավ էլի մամա, քանի օրով, որն է, ընդմիշտ։ Ես անգամ նենց եմ անելու, որ ընդմիշտ լինի։ Ինչ ես նայում, ուրախ չես։ Տղա ջան, այս աշխարհում ամենաշատը ես կցանկանամ, որ դու երջանիկ լինես, բայց կյանքը ցույց տվեց, որ դուք իրար չեք հասկանում ու չեք կարողանում երջանիկ լինել։ Մամա ջան, ու դու ջեբկիր ընտանիքից չես։ Ո՞վ դու ես Բեկնազարյան, կարո՞ղ ես քեզ բացատրեմ որևորից հետո։ Բայց այդ աղջիկ ամեն անգամ լքում ա քեզ, կամ էլ դու հասցնում ես ձեր հարաբերությունները ծայրահեղության, էլ մեր ընտանիքի եղած այդ հարաբերությունների մասին չեմ էլ ուզում խոսել։ Մամա ջան, այդ ընտանիքի հարաբերությունները թողնում ենք մի կողմ, սկսում ենք նոր էջից։ Ես փորձում եմ փոխվեմ, դառնամ ավելի լավ, ավելի բարի, փորձում եմ էլի, ու ուզում եմ նորմալ ընտանիք կազմեմ, նորմալ երեխուս հերություն անեմ վաղը միսօր, նորմալ, ոնց են սաղ ապրում, այդ էլ ես եմ ուզում ապրում։ Տղա ջան, ես էլ եմ նույն բանը ուզում, ես շատ եմ ուզում, որ դուք երջանիկ լինեք, բայց ես շատ եմ վախենում։ Ադե վախենալ բան չկա, մամա։ Ես քո կյանքի համար եմ վախենում, ես չեմ ուզում, որ դու այդ աղջիկա պատճառով փորձանքի մեջ ընկնես։ Եթե պատի փորձանքի մեջ ընկնեմ, ուրեմն կընկնեմ, ալելու բան ալ նման, բայց պալիու բոմու ես իմ երեխու ու երեխու մոր կողքին պտի լինեմ, իրանք իմ հետ պտի լինեմ, սյո։ Տղա ջան, շատ եմ խնդրում քեզ, չմտածված քայլեր չանես։ Աշխատում եմ, մամա ջան, խոսք եմ տալի, դաժը պապուս էլ եմ խոսք տվել։ Հայ միջելուց, ոնց ա պապին, ես էլ մոտը չեմ եղել։ Լավ էր։ Ավելի կլավանա, երբ որ իմանա, որ իմ ու Էմկայի հարաբերությունները նոր փուլ են մտել։ Այ կտենաս։ Դե մի բան ուտեմ։ Ահա, երեխեք, ես էլ մեր տաքսիմ։ Սպասիր։ Արես, վաղոյի տղեր եկելա, վաղոյի մոտ։ Արագ նստեք մեքենան, արագ, արագ։ Արի, արի, պապայի մոտ մերն եմ կյակիտ։ Հարման ուղնին։ Վաղո, խայտարակ ես, թող երեխուն։ Լսի, իմ երեխենը ես, ես գիտեմ ինչ կանեմ, մի ասեց ինձ ապշե։ Ինչ է կարում ժողովուրդ,
Դա նորմալ կողմնորոշվեք պատվերս կատարեմ։ Դա ձեռը դու։ Լսի, հա, շատ եմ սիրում քեզ, բայց ամեն ճանես։ Զրտավել լեմիցա։ Հալատ կանես, հենց հիմա երեխուն բաց թող ու դուրս արի մեքենայից, քանի ոստիկանություն չեմ կանչել։ Գայան աղջիկ, բռնել ես տալի, հա։ Մամայից բան չասես։ Ահ, կծմես տոշնի մերը տեսոց։ Ահ, թու։ Մեկ էլ ես երեխուն մոտ չգաս։ Դո ձեն է դաղջի։ Հանա, անախի թողեցի սրանց, անա, սրանք պախաց են, տանտեղն էլ չգիտեմ, արամի ինչքան վաղտա, առանց աշխատավարձ եմ մնաց է, թու, ոնց կացեց, արա, ահ, Եվ քանի որ դա իմ տատի գերեզմանը չի, հետևաբար ես ոչ մի փաստաթուղթ չեմ կարող տրամադրել։ Էդիանը մինչ ես ինձ ասում որ բան ասել, ձեր արածների համար ո՞վ է պատասխան տալ։ Լեզուդ բացվել է Արթուրիկ։ Ես պատմությունը ամբողջովին ձեր շուրջն է հյուսված։ Իսկ այս տպավորությունը, որ ես եկել եմ դարդերս եմ պատմում, դա ձեզ հետ հետաքրքիր չի, Յուրի Սպարտակովիչ։ Գնա Զավեն այդ հարցերը պարզի, կամ էլ Վաղմարին, որտեղ իմ ուղեղն ենքան մտածված, որ քո տված ինֆորմացիան չեմ կարող մարսեմ։ Ինչ դեռ տված ինֆորմացիան չափից դուրս պարզ է, Բալայանների ընտանիքը քարուքատ կլինի, եթե հանկարծ ճշմարտությունը բացահայտվի։ Եթե խոսքերս այնքան չոր էին ու կոպիտ, որ քեզ ցավ պատճառեցին, մի անգամից ասեմ, որ չէի ուզում։ Պարզապես կյանքն այդպիսին։ Դաժանա։ Ես քեզ չեմ մեղադրում, պա։ Այնպես չի, որ դու սպոյին վատաբանում էիր, ասում էիր են ինչ որ կա։ Ինչ է ես էլ գիտեմ։ Չեմ ուզում քեզ ցավ պատճառած լինել, չեմ ուզում, որ ամեն անգամ նույն տեղով անցնելիս վայր ընկնես։ Ու ես վստահ չեմ, որ այս անգամ էլ վայր չեմ ընկնի։ Չի կարելի ամբողջ կյանքում սխալվելով ապրել։ Մարդ մի անգամ ճահիճը մտնելուց ու խեղդվելուց հազիվ փրկվելով, չի կարող նորից ինքնակամ նույն ճահիճը մտնի։ Ես այդ բոլորը գիտակցում եմ, պապ։ Ուղղակի ոնց պատտվում եմ, հայտնվում եմ այդ ճահճի մեջ։ Ահ, այս անգամ ես եմ մեղավոր։ Եթե ես չվատանայի, դու հիմա երկրում չէիր լինի ու այդ Բալայան դեբիլն էլ գլուխը որ պատովն ուզում էր թող տար։ Ես ալի կգնամ։ Երբ։ Ինչքան հնարավոր է շուտ այդ ամեն ինչը կազմակերպի, պապ, որովհետև եթե մի քիչ էլ ժամանակ ձգվեց, ես հաստատ չեմ կարողանա սպայից բաժանվել։ Հաստատ վստահ ես, որ գնում ես, չէ՞։ Դե ես կզբաղվեմ տոմսերի հարցով։
ունցա իմ կյանքը։ Ալո։ Ինքը եթե ձեն չանեցիր, կարող եմ դամ հասնեմ ձեր տուն, գիտես։ Լավ եմ, սպո։ Տղես ոնց է։ Ինքն էլ լավ։ Դե ասա պապան բարևում։ Ամեն ոնց էր ձենը դուրս չի գալի, լաց է սեղը, չհասկացա։ Չէ, սպո։ Գնաց էի, ինչի ես զանգել։ Ա չեմ ճգում, դու միչև եպ ես տենց աչ ու ձախ սպոյի չորելու։ Չնայս չորի, չորի հետ ինձ ոգևորում է, էլ ինս տասի միակցում, որ ամեն գնով վերադարձնեմ կեզ, որովհետև դու այս տաղում ես։ Կմեկնեմ, որ ես սպանի ճնտրության առաջ չկանգնեմ։ Լսի լիկյանքս, գիտես բան է, ինչ եմ ուզում, ուզում եմ բան անենք են, որ ոնց է կշում են, որ տանում եմ բժշկի եմ բան ու ապարատով նայմ են է, անի ինչ է, ոպշմ, դրանով ուզում եմ տղուստենամ, բաղակարանք էտ մոմենտը կազմակերպենք։ Ես կեզ էտ ուրախությունից չեմ կարող զրկել։ Եմ կա, հիմա կարանք գնանք, թե չէ։ Հասպո, կգնանք։ Կյանքս կեզ ու տղուս պաչում եմ հանգիստ կնըք։ Դու ինձ ուրիշ տարբերակ չթողեցիր, սպո։ Այ արա, մեր դրա պասպորտին արա։ Որ քունդ խանգարեմ էլ ոչինչ, հը՞, թե նեղվում ես։ Արա, ով եղար դու, որ զանգես ինձ, այ բոմժ։ Չգիտեմ մենք իրարով ենք, բայց մենք իրար հետ շատ ենք կապվել։ Դե հիմա էլ լսի քեզ ինչ եմ ասում, ու դա քո շահերիցա բխում, հենցը մի հեռախոսը անջտի։ Չեմ ասկանում, էդ վատ ես տեսնում, հա, որ ամեն անգամ վերիպում ես։ Ասեմ իմանաս, որ ես անգամ դու քո վերջի հնարավորությունը բաց թողեցիր։ Արա, լսի, այ հոգնած, ինչ ես, կյանքի ձրկարակն ես ընկել, ուզում ես մեռնես չգիտես ո՞նց։ Իմ մեռնելու փուլերը ես անցա, հիմա քո հերթն է։ Կարող ա դու իմ նման բախտավոր չլինես, բայց ասեմ իմանաս, քո բախտը ես կյանքում բոլոր հարցերում բերել ա, բայց ես անգամ էլ չի բերելու։ Քանի կարաս կյանքը վայելի, թե չէ ինչ իմանաս, ինչ կլինի հետդ։ Արա, հետո էլ ասում ես սպա, մի գժվի, արա, ոչ չէ գնամ, սարա տանք սպան եմ, արա։ Այ ես քո, արա։ Ես մի քանի կյանք ունեի, քոնը չգիտես ինչի վստահ եմ, որ մեկն է, ու այդ մեկը ես քեզնից խլելու եմ։